գործատուն ըստ օրենքի 76-րդ հոդվածի փաստորեն ստիպված է ամեն դեպքում չվճարված գումարների համար, այո, չվճարված գումարների համար տուժերի ենթարկվել պետական գերատեսչությունների կողմից։ Փաստորեն գործատուն այս վիճակում հայտնվել է շատ զգայուն վիճակում։ Այսպիսով, գործատուի խոցելի այս վիճակը մենք պետքա որպես քաղաքացիական, ուրեմն հասարակության մաս, նաև մեր վրա ինչ-որ չափը վերցնենք, հա։ Ապրիլի 9-ի ակցիայի նպատակը հենց դա հետապնդում, հուսով եմ հասկանում եք, որ այս վիճակը շատ ուժեղ անդրադարձ է ունենալու բիզնես միջավայրի վրա։ Ու ամսի 9-ի գործողությունների բուն նպատակն է լինելու դնել հստակ պահանջներ պետական գերատեսչություններին և պահանջել ըստ ժամանակացույցի դրանց լուծումը։ Սահմանադրական դատարանի որոշումը, ինչպես արդեն նշեցին ընկերներս, մեզ, ձեզ բոլորին թույլ է տալիս, օգտվելով իրենց կամ արտահայտության իրավունքից, այսինքն կամ իրանք ուզում են այդ փոխանցումները կատարեն, կամ չեն ուզում, այսինքն հիմք ընդունելով քաղաքացու ցանկությունը կատարել փոխանցումներ, պետք է համապատասխան գերատեսչությունները իրենց ծրագրային ինչ-որ փաթեթներում կատարեն անհրաժեշտ փոփոխությունը, որ ես կարողանամ իմ կամ արտահայտության իրավունքը յուրացնել։ Այսինքն ես եթե չեմ ուզի փոխանցում կատարել, իմ գործատուն պետք է այդ հնարավորություն ունենա, որ իմ անվան դիմաց լրացնի զրո, քանի որ որպես այդպիսի սահմանադրական դատարանը ինձ արդեն իրավունք ա վերապահել որոշելու, ես ուզում եմ այդ փոխանցումները կատարել, թե չեմ ուզում։ Այսինքն պահանջը պետք է այն լինի, որ հիմնվելով սահմանադրական դատարանի որոշման վրա համապատասխան գերատեսչությունները անհապաղ օր առաջ կատարեն անհրաժեշտ փոփոխությունները իրենց ծրագրային փաթեթներում։ Եթե աշխատակիցը չունի ցանկություն գումար փոխանցելու, նա չպետք է պահի, բայց մյուս կողմից այդ տեխնիկական պատճառը նրան հնարավորություն չի տալիս դա իրագործել, որովհետև նա կենթարկվի տույժերի։ Սա մի տեխնիկական խնդիր է, որը պետք է լուծվեր դեռևս հունվարի 24-ի սահմանադրական դատարանի աշխատակարգային որոշումից հետո։ Ինչինի պատասխան պետեկամտների կոմիտեն ասաց, որ դա երկար ժամանակ մշակված ծրագիր է և փոփոխություն անել այնտեղ ևս երկար ժամանակ պահանջի։ Դրանի պատասխան մեր թիմի անդամները իրենց աջակցությունը առաջարկեցին շատ կարճ ժամանակում այդ հարցը շտկել, որովհետև մենք բոլորս էլ այդ ոլորտի բոլորս չէ, մեծ մասը մասնագետներ ենք և հասկանում ենք, որ դա կարելի է շտկել։ Եվ նշեմ մի փաստ, որ այդ համակարգը ուժի մեջ է մտել փետրվարի 3-ից կամ 4-ից, եթե չեմ ստացվում, այսինքն իրենք միևնույն է ի վիճակի էին այդ համակարգը չգործարկել։